Հիմա նոր միացրեցի։ Ուրեմն մի տարի պետքա C++-ի հիմնական մասը առանց կլասների, բայց հատկապես պետքա լավ հմուտ լինել STL գրադարանը, գրադարանի իմացության մեջ, ինչի կլասները պետք չեն, որովհետև այդ օբյեկտին կողմնորոշված ծրագրավորումը իր արդյունավետությունը ցուցաբերում է մենակ խոշոր ծրագրերի մեջ, ինչքան խոշոր, մոտավորապես գոնե մի 100,000 տող, դրանից ավելի փոքր ծրագրերը հանգիստ կարելի է գրել հին տեխնոլոգիայով, այսինքն պրոցեդուրային ծրագրավորման մեթոդներով։ Դե բայց մենք օլիմպիադաների ժամանակ, սա օլիմպիադա խմբակա, մենք գրում ենք ամենաշատը լավ թող լինի 100 տող, բացառիկ դեպքերում լավ 200 տող, բայց ոչ 100,000, հա, դրա համար կլասները մեզ պետք չէ։ Երկրորդ տարին պետք է հմտանալ ալգորիթմների իմացության մեջ, երրորդ տարին արդեն պետք է զբաղվել ուղղակի միջազգային օլիմպիադաների խնդիրներով։ Հիմա ես ենթադրում եմ, որ այստեղ հավաքված մարդիկ C++-ը տիրապետում են։ Մենք կանցնենք ալգորիթմներով, հա, ովքեր ինչ որտեղ կաղում են C++-ի իմացության մեջ, իրանց խորհուրդ եմ տալիս, որ անցնեն պրոֆանտականների մի դասընթացը։ Հիմա ես շերինգ անեմ պատուհանը ու սկսեմ կայքերը ցույց տալ։ Եթե ընթացքում հարցեր լինեն, այստեղ կարծում եմ ձեռք բարձրացնելու ձև կա, կամ էլ ուղղակի եթե գտնում եք, որ շատ հրատապ հարց է, կարող եք ինձ ընդհատել հարց տալ։ Ուրեմն ով որ չի լսել Profound Academy-ի մասին, մենք այս տարի մեր օլիմպիադաները, դա դուք լսել եք, մենք օլիմպիադաները սրանով ենք անցկացրել, ուստեղ կա երկու հետաքրքիր բան։ Մեկը այս edge-ն է, որը կոչվում է competitive programming, սա ստեղծվել է մոտավորապես մի 2-3 տարի առաջ արդեն, ու ինքը թեկուզ անունը competitive programming է, մրցութային, հա, ծրագրավորում, այսինքն օլիմպիադաներ, բայց իրականում այս կայքը ուղղակի 0-ից C++ սովորացնող կայք է։ Ոնց որ դուք կարող եք անցնել այս բաժինների վրայով, տեսնել հիմնական սա թեթև բան է։ Մեջը կան մի քանի հատ ամեն վերնագրի վերջում, ամեն պարագրաֆի վերջում կան մի քիչ հետաքրքիր խնդիրներ մտածելու, բայց հիմնականում սա լեզվի սինտեքսը սովորացնելու համար է։ Բայց այստեղ այս Profound Academy-ում մենք ունենք նաև այսպիսի բան, ուրեմն ARM-OE, հա, որտեղ հավաքում ենք մեր հանրապետական օլիմպիադաների նախորդ տարիների անցածների խնդիրները, այստեղ էլի ես եմ տեղադրում խնդիրները ու դա բավականին ժամանակատար process է, այսքան խնդիր դրված է, բայց ինքը լրիվ չի։ Այստեղ ես տեսնում օրինակ Վաչեն արդեն բավականին այստեղ խնդիրներ ա լուծել, կարող եք այս խնդիրների վրա աշխատել, որպեսզի մյուս տարի հանրապետական օլիմպիադային ավելի մեծ, ավելի լավ արդյունքներ գրանցեք։ Հիմա հիմա ինտերնետում ռեսուրսները շատ են։ Ինքնուրույն կարելի է բավականին, ինքնուրույն պարապելով կարելի է բավականին մեծ արդյունքների հասնել։ Կան երկրներ, որոնք sense հատուկ պարապմունքներ չկա, այդպես էլ արվում են։ Օրինակ Լեհաստանում ես իմ լեհ գործընկերներից իմացել եմ, որ
Իրանք ուղղակի լավ կայքեր ունեն, որտեղ եւ լավ խնդիրներ կա, ընդհանրապես լեհերը շատ լավ խնդիրներ են կազմում, եւ սովորելու ստանող ռեսուրսներ կա, այնտեղ երեխեքը ինքնուրույն պարապում են ու կարող է պատահի, որ ինչ որ մի հատ հեռավոր գյուղից ինչ որ մեկը գա հասնի միջև միջազգային փուլ, այնտեղ դա նորմալ երևույթ է համարվում։ Եկեք ես չպատմեմ ահագին ես տեղեկացված եմ, թե որ երկրում ոնց են ահում։ Հիմա այդ բոլոր բազմաթիվ կայքերից նշեմ մի քանիսը, հա։ Մեկը, ով չգիտի, շատ էլ կիմանա, դա Code for SIS-ն է։ Սա համարվում է դե ֆակտո ամենաօլիմպիական կայքը եւ ուսանողների եւ դպրոցականների համար, այստեղ տարիքային սահմանափակում չկա, ով որ գրանցված չէ, այստեղ խորհուրդ եմ տալիս գրանցվել, ու այս կայքը ոնց է ինքը աշխատում, այստեղ մրցույթներ են լինում, այո, օրինակ 5 օր հետո, հիմա մի քիչ բան շրջան է, հա, 5 օր հետո լինելու է մրցույթ, այս աչանքերում գրվում է, ու մարդիկ, որ մասնակցում են մրցույթների, իրանք շախմատիստների նման ռեյտինգ են ունենում, հեսա ստեղ տեսնում եք կա ռեյտինգ, ու նաև ինչ որ կոչումներ են ունենում, դա կախված է ոչ թե լուծած խնդիրների քանակից, այլ կախված է մրցույթում գրաված տեղից, բայց այդ մրցույթների ժամանակ օգտագործված խնդիրները, մրցույթները պիտի լրիվ նոր խնդիրներ լինեն, ու կայքը վճարում է մարդկանց խնդիր կազմողներին, ու խնդիրները բավականին լավ են կազմվում, մեծ աշխատանք հարվում դրա վրա։ Մրցույթից հետո բոլոր խնդիրները հայտնվում են այս problem set-ում, որը արդեն բավականին մեծ արխիվ է, որտեղ այս կայքը երևի արդեն մի 15 տարի է ինքը գոյություն ունի, ու սա շատ ռեսուրս է պարապելու համար։ Ընդ որում այս խնդիրները ունեն բարդություն, ու կարելի է այստեղ քլիկ անելով խնդիրները դասավորել, մի հատ որ քլիկ անենք ամենաբարդերը 3500 գալիս են վերև, մի հատ որ քլիկ անենք ամենահեշտերը 800 այն իրանց բարդությունը կգան վերև, դե պարապելու ձևերից մեկը դա է ինքնուրույն պարապելու, որ կարելի է այս խնդիրները դասավորել հեշտից դժվար, հետո տեսեք իմ մոտ կանաչ, այսինքն ես էլ ժամանակին լուծել եմ ահագին այս հեշտ խնդիրները, եղել է օգտագործել եմ դասերի ժամանակ, հետո աստիճանաբար պետք է բարդացնել, հա։ Եթե այստեղ լուծեցիք ինչ որ քանակությամբ, ասենք մի 50 հատ խնդիր, ապա կարելի է փորձել մրցույթի մասնակցել։ Մրցույթները այստեղ լինում են սկսնակների համար, լինում են փորձառուների համար, դրա համար տարբերում են կա Division 1, կա Division 2, ու մրցույթներն էլ լինում են 2-1, բայց նաև լինում է Div 3, Div 4, այսինքն ավելի ցածր ռեյտինգով մարդկանց համար, բայց նախքան որևէ մրցույթին մասնակցելը պետք է մի հատ ստեղ մի հատ լավ բան կա, contests, այ որտեղ ցուցակը կա, հա, օրինակ ստեղ տեսնում ենք, որ ապրիլի 24-ին, հա, Div 3 մրցույթ կա, որը ինձ թվում է մեծ մասը հանգիստ կարող եք սրան մասնակցել, ում որ ես ճանաչում եմ մեծ մասը, ես գիտեմ ձեր մեջ կան մարդիկ, որ լավ էլ մասնակցում են, շարունակեք այդպես։ Վիրտուալը այն սա, եղա անցած մրցույթները, որ եղել են, պետք է դնել virtual participation, ու այդ ձևով մասնակցել, սա ինչ է նշանակում այս վիրտուալ մասնակցությունը, որ մրցույթի ժամանակ ընդհանրապես մասնակիցները կարող են տեսնել մրցութային աղյուսակը, այս վիրտուալի ժամանակ էլի այդ աղյուսակը ոնց որ մրցույթում եղել է, դա երևում է, այսինքն կարելի է տեսնել, թե մյուսները ինչ են անում, իսկ դա օգտակար ինֆորմացիա է, թեկուզ տեղ հայտնի բան է, որ խնդիրները դասավորված են անում հեշտից դժվար, բայց վիրտուալը լավ փորձ է, որ մի հատ տեսնում եք, թե դուք քանի խնդիր եք կարողանում լուծել,
Եթե ստացվում է 10 րոպեում մեկ խնդիր կամ 20 րոպեում երկու խնդիր լուծել, այդ դեպքում կարող եք հանգիստ մասնակցել հիմնական մրցույթին։ Այստեղ մի հատ էլ լավ բան կա, սա այդ ջիմն է, այս ջիմում տարբեր երկրներից տարբեր մարդիկ ստեղ իրանց մոտ տարբեր մրցույթներ, որ անցակացվում, այդ մրցույթների խնդիրները բերում դնում են այստեղ, ու այսօր շատ հետաքրքիր ռեսուրս է, այստեղ էլ լիքը պարապելու բան կա։ Այս աստղերացույց են տալիս մրցույթի բարդությունը, ու մի բան էլ կա, որ հետ առնանք problem set-ին, Codeforce-ը մի հատ է շատ լավ բան ունի, երբ որ դուք ինչ-որ մի հատ խնդիր եք բացում, ասենք այստեղ մի հատ պատահական, ասենք այս խնդիրը բացում եմ, հա, այստեղ ոնց է, ուրեմն կա խնդրի տեքստը, հետո լուծումը պետք է գրել ծրագիր, ու այդ ծրագրի ուղարկելը այստեղ submit կոչակա ուղարկում եք, բայց ասենք թե խնդիրը կարդացիք ու զգում եք, որ բարդա չի ստացվում, իզի չկա, եթե մի 15-20 րոպե մտածեցիք իզի չկա, ուրեմն այստեղ աջ անկյունում կա այստեղ announcement-ից հետո տուտորիալ կա, հա, կարելի է գնալ տուտորիալ, այնտեղ սկզբում տեքստային եղանակով լինում է իդեայի բացատրությունը, հետո կարելի է գնալ ավելի մանրամասն տեսնել, թե ոնց է իդեան, ու ընդհանուր միջև կոդը տեսնել, թե ծրագիրը ոնց է։ Այս CodeForce-ը ընդհանրապես բաց ռեսուրս է, այսինքն բոլոր մասնակիցները, ովքեր մասնակցում են այս CodeForce-ի մրցույթներին, իրանց բոլորի լուծումները, բոլորի կոդերը բաց է, անցած բաներին, հա, անցած մրցույթներին, ամեն մեկը կարող է մյուսին տեսնի, դա լավ բան է, որովհետև կարելի է բացել ռեյտինգը, նայել գրոսմաստերները ոնց են անում, հետո կարելի է բացել իրանց կոդերը ու տենց մեկը մյուսից ահագին բան կարող են սովորել։ Երևի երկար խոսեցի այս կայքի մասին, բայց մի բան էլ ասեմ, որ այս վերջերս խնդիրներ են առաջացել, ու այդ խնդիրները կապված են արհեստական բանականության հետ, ընդհանրապես այդտեղ փորձում էին պատժել խարդախներին, ովքեր ինքնուրույն չեն լուծում, պլագիարիզմով են զբաղվում, հիմա էլ եկել է այս գլխացավը, որ հազարավոր մարդիկ կան, որ ոչ թե լուծում են խնդիրը, այլ իրանք այս խնդրի տեքստը տալիս են ChatGPT կամ նման բաներին, նա լուծումը տալիս է, հետո իրանք կոպի են անում ու տենց ուրախանում են, նորմալ մարդկանց համար անհասկանալի է նման բանը, վարքագիծը, դե ասենք լավ, եթե նպատակը փորձելը նա թե ChatGPT-ին ինչ բարդության խնդիրներ կարելի է լուծել, դա կարելի է անել ոչ թե մրցույթի ժամանակ, այլ կարելի է ուղղակի ինչ որ խնդիրներ բացել ու տալ տեսնել միջև ինքը ինչ բարդության խնդիր կարող է լուծի, այլ ուրիշ կերպ ստացվում է, որ մարդը արհեստականորեն պարզապես իր այդ ձևով վատ եղանակով ռեյտինգը բարձրացնում, որ ինչ համար, որ իր ինչ որ CV-ում գրի, որ մեկը դրան այդքան լուրջ չեն վերաբերվի։ Մի խոսքով այդ խնդիրը կա, քննարկվում է այստեղ բլոգներում ու երևի ինչ որ մի բան կանեն, մի եզրահանգման կգա։ Այդ խնդրեմը մենք ունենք նաև մեր հանրապետական օլիմպիադաներում ու դրա համար մենք ինչ որ բոլորը չասեմ, ինչ որ հնարքներ ունենք հասկանալու համար մարդը օգտագործել արհեստական բանականություն լուծման մեջ, թե չէ, մեր profound-ով ինչ որ հնարավորություններ կա, ու մենք մարզային փուլի ժամանակ ահագին մարդկանց պատժել ենք, միավորը զրոյացրել ենք, մոտավորապես ամեն 5-րդ կախարդակությունը արել մեզ մոտ այդ մեր բռնածները մարզային փուլի ժամանակ։ Մյուս ռեսուրսը ես ինչ եմ առաջարկում այս պարապմունքները ոնց անենք, առաջարկում եմ, որ մենք պարապենք այս ամերիկյան օլիմպիադաների կայքով, ստեղ
Ուզում եք մի քիչ սրա պատմությունը անեմ, այսօր ներածական դասը։ Ամենասկզբում Ամերիկայի Միացյալ Նահանգները ամենասկզբից չմիացավ IOI-ին, երևի մի 2-3 տարի անցել էր IOI-ը, երբ որ իրանք միացան, բայց սկզբնական շրջանում իրաց արդյունքները բնականաբար ցածր էին, բայց հետո տենց խնդիր դրվեց, որ սա չի սազում ամերիկացիները պիտի լավ ուշադիր լինեն, ու այդ խնդիրը լուծվեց, մասնակիցներ գտնվեցին, որոնք աշխատեցին ու հիմիկվար դրությամբ, եթե ԱՄՆ-ի ներկայացուցիչը ոսկի մեդալ չի նվաճում IOI-ում, դա համարվում անհաջողություն։ Նույնը նաև չինացիների մոտ է, նույնը կարելի է ասել նաև ռուսների մոտ է, թեկուզ Ռուսաստանին հիմա պատժում են։ Իսկ երբ որ ամերիկացիք sense լավ հունի մեջ ընկան, իրանք public դարձրեցին բոլորի համար իրանց օլիմպիադաները, այս տարվա մրցույթները անց են կացվել հեսա ստեղ աջ անկյունում երևում է դեկտեմբերին, հունվարին, փետրվարին 3 հատ իրանք մրցույթ են անում ու հետո այդ մրցույթներում ամերիկացի լավագույն ուսանողները դպրոցականներին իրանք հravirում են իրանց հանրապետականը, որը մարտի 21-ից 24-ն է անցկացվել, այդ էլ կոչվում է US Open, որից հետո ընտրական խումբ են կազմում ու այդ ընտրական խմբի պարապմունքների մասին արդեն չեն գրում, դա արդեն փակ է, բայց բացի սա, այս իրանց մրցույթների հիման վրա իրանք ստեղ տրեյնինգ էջ ունեն ու այս էջում կա հինը այսօր տրեյնինգ page, այստեղ որ կլիկ անենք, սա հինն է, այս հինն էլ ահագին լավ ռեսուրս է, այնտեղ բաժանված էր ոնց որ դասընթաց էր գնում ու այդ դասընթացը կարծեմ 6 գլուխ ուներ, ամեն գլուխը ինչ որ պարագրաֆներ ուներ, ամեն պարագրաֆի սկզբում տեսական տեքստ կար, որ պետք էր կարդալ ու հետո լուծել այդ պարագրաֆի տակի խնդիրները ու միջև դուք բոլոր խնդիրները չլուծեիք, չէիք կարողանում անցնել հաջորդ փուլ, հա։ Բայց հետո իրանք որոշեցին, որ սա հնացած է ու սարքեցին այս յուսակո գայդը, որը ազատ է, այդպիսի բան չունի, որ պետքա բոլոր լուծել, հետո անցնել հաջորդ փուլ, ինքը բաժանված է սեկցիաների, բրոնզ, սիլվեր, գոլդ, պլատինում, սրանք համապատասխանում է ՅՈՒՍԱԿՕ-ի ԱՄՆ օլիմպիադաներին, իրանց օլիմպիադաները մակարդակներով են, ամենահեշտ խնդիրները բրոնզի մակարդակն է, այսինքն իրանց հանրապետական դուրս գալու համար դպրոցականը պիտի գա հասնի պլատինումի, որնոր կարողանա մասնակցել հանրապետականը։ Իսկ դրա հասնելը ո՞նց է։ Սկզբում բրոնզից են սկսում, եթե բրոնզը լավ արդյունք են գրանցում, ապա հաջորդ ամիս կարող են անցնել սիլվերին, բայց եթե բրոնզը բացարձակ բոլոր խնդիրներն ես լուծում, իսկ իրաց մոտ դա գնահատվում է 3 խնդիրը 1000 միավոր, ապա անմիջապես այդ նույն ամիսը կարելի է անցնել, այսինքն մարդ կա, որ սիրում է այս խնդիրները ու ինքը ամեն անգամ նորից գրանցվում է, ես նման մարդ գիտեմ, ու հենց մի հատ մրցույթ է լինում, ինքը բրոնզից սկսած բոլոր լուծելով մինչև պլատին մի ամսում, մի մրցույթի մեջ գնում հասնում է, դա հնարավոր է։ Հիմա ստեղ էլ այս խնդիրները, այս դասընթացը իրանց, որ պատրաստել են, էլի մակարդակներով է, բայց այս սրանք պայմանական անուններ են, այսինքն մենք կսկսենք բրոնզից, բայց դա չի նշանակում, որ ստեղ մենակ բրոնզի խնդիրներ են։ Ստեղ կարող են լինել նաև սիլվերի խնդիրներ, կարող են լինել նաև խնդիրներ ուրիշ կայքերից, օրինակ Code Forces-ից, բայց ուրիշ կայքեր էլ կա։ Հիմա դե քանի որ մարդիկ մշակել են որոշակի դասընթաց, թեմաները բաշխել են ու ամեն վերնագիրը եւ տեսության հղումներ կա, ընդ որում այնտեղ կա եւ տեքստային եւ վիդեոներ, դե պարզ է այդ բոլորը անգլերեն է, ու կան նաև խնդիրներ, ես առաջարկում եմ, որ մենք ուղղակի առանց որևէ բան բաց թողնելու բավականին ժամանակ ունենք մինչև դեկտեմբեր ամիսը, հերթով շարժենք ուղղակի ես իրանց պատրաստած ծրագրով, հա, այս իմ առաջարկն է, հիմա կարող է, հիմա ես ինչից եմ վախենում, որ կարող է լինեն մարդիկ, որ
արդեն բավականին հմտացել են, իրանց համար ձանձրալի լինի սա, կարող է լինեն մարդիկ այնպիսի խումբ ա ստեղծվել, որ հակառակ դժվարանան, դե շատ դժվար կլինի բոլորին գողացնելը։ Ասեմ ես մի երկու հետաքրքիր ռեսուրսների մասին, որը ինչ որ չափով մենք կարող է օգտագործենք։ Ուրեմն զուտ տեսության վերաբերյալ ալգորիթմները, որ պետք է սովորել, իսկ մենք այդ չի ուզում։ Ժամանակին մի հատ ռուս ստեղծել էր sense մի հատ էջ, որը կոչվում էր Emacs.ru, այդտեղ բոլորը ռուսեր են, նա գրականություն կար ինչ որ ալգորիթմներ, բավականին սա պետքական բաներ ու Codeforces-ի հանրությունը սա շատ է սիրում, այնքան որ մտածեցին, որ լավ կլինի սա թարգմանվի անգլերեն, ու իրանք թարգմանեցին իրանց սրա անգլերեն տարբերակը կոչվում է CP գործեմ ալգորիթմ, իհարկյան ալգորիթմ, հա, CP ալգորիթմ, ու սա ոչ թե պարզապես են ռուսերենի թարգմանությունն է, այլ մշակված թարգմանություն ու լրացված թարգմանությունն է, այսինքն ավելի լավ է սա նայել են ռուսերենը չնայել, հա, ստեղ խումբ աշխատել մարդկանց, ոչ թե մի հոգի, ու ամեն թեմայի տակ նաև կա խնդիրների ցուցակ, որը կարելի է լուծել այդ թեման տիրապետելու համար։ Այս ամենալավ տեսական նյութն է համարվում, բայց ես մի երկու բան էլ ցույց տամ ռեսուրսների վերաբերող։ Մի հատ հետաքրքիր կայք կա, որը ֆինլանդացի է հեղինակը, այս կայքն է, մենք սրան ասում ենք CSS, այս մի հատ այդ տղան գիրք ա գրել, որ մանրակ երևի թե իր գիրքը կգտնեն, կարծում լղեկոն է իր ազգանունը, ու ինքը սկզբում այստեղ դրել էր այդ գրքի խնդիրները, բայց հետո լրացրել է այստեղ ուրիշ խնդիրներ կան, այնպես որ այս կայքով էլ հետաքրքիր աշխատելը, կարելի է գիրքը կարդալ, ու հիմնականը այստեղ տեսնում ենք երեք բաժին, մի քանի բաժին է։ Ներածական խնդիրներ, լավ ես հասկացանք, սորտավորում փնտրում, դինամիկ ծրագրավորում, որ շատ կարևոր է օլիմպիադաներում, գրաֆներով ալգորիթմներ, ու այս range queries-ը, այս վերջին մոդայի տվյալների կառուցվածքներն են, մեկ էլ առանձնացնել ծառեր, մաթեմատիկա, հետաքրքիր բաշխում է էլի թեմաների։ Այստեղ ընդհանրապես կա մոտավորապես 300 խնդիր, ու եթե մարդը լուծում է այս 300 խնդիրները, ապա բավականին փորձ է ձեռք բերում, բայց ինքը շատ հայտնի է ու եթե փնտրեք ինտերնետում, ապա այս խնդիրների մեծ մասի լուծումները կգտնեք բացատրություններով հանդերձ, իրանց մոտ չկա բացատրություն ու կոդերն էլ փակ է, ի տարբերություն Codeforces-ի համալսարանցիթային չի։ Մի հատ էլ հետաքրքիր կայք ցույց տամ, դա Կատիսի կայքն է, սա արևմտյան աշխարհի կարելի ասել ոչ պաշտոնական կայքն է, արևմտյան աշխարհ ասելով հասկանում ենք արևմտյան Եվրոպան, էսի շվեդական կայք է, ուստեղ հավաքվում է Շվեդիա, Մեծ Բրիտանիա, Գերմանիա, նաև Խորվաթիա, Միացյալ Նահանգներ ու նաև օրինակ Սինգապուր, Կանադա, այդ երկրներում ինչ օլիմպիադաներ որոնց են կազմում, այս վերջեր շատ ակտիվ են այստեղ իսլանդացիները, ու իրանց մրցույթներից խնդիրներ են դնում, այստեղ երբեմն նաև մրցույթներ են լինում, ինքը այդքան պոպուլյար չի, ոնց որ Codeforces-ը, փորձում են իրանք հասնել Codeforces-ին, առաջում չի ստացվում, բայց ամեն դեպքում էլի հետաքրքիր կայք է, ես այստեղից շատ-շատ խնդիրներ եմ լուծում, ու այդ խնդիրները, իմ լուծած խնդիրները
փորձում եմ դասակարգել ու կարող եմ հանկարծ այստեղից սիրուն խնդիրներից այսինքն չբավարարվեմ այն յուսակոյով ու ստեղից ինչ որ խնդիրներ տամ հանձնարարեմ որպես առաջադրանք։ Մի երկու հատ էլ ասեմ ու երևի մենք հետո կգնանք դասամիջոցի, որովհետև 6 րոպե է մնացել։ Սինգապուրում մի հատ սինգապուրցի կա, իր անունը Ստիվեն Հալիմա, ինքը մի հատ հետաքրքիր գիրք ա գրել, որը կոչվում է CP Book, երևի էսա, ահա, այս իր գիրքն է, ճիշտ է, այս գիրքը հեղինակը ավելի շատ ուղղում է ոչ դպրոցականներին, այլ ուսանողներին, դե իրականում տարբերություն կա իհարկե ուսանողական օլիմպիադաների ու դպրոցական օլիմպիադաների միջև, կարող է ուսանողական օլիմպիադաներում լինեն խնդիրներ, որոնց լուծելու համար պետք է բարձրագույն համալսարանական ինչ-որ կրթական գիտելիքներ, որ դպրոցում չեն անցնում, բայց դա բավականին հազվադեպ է պատահում այդպեսի խնդիրներ։ Մեծ մասը նման գիտելիք չի պահանջում, ուսանողական օլիմպիադաները դպրոցականից տարբերում են ավելի շատ ուղղակի իրանց բնույթով։ Առաջի տարբերությունն այն է, որ այնտեղ ավելի դաժան է մրցակցությունը, այսինքն լավ sense ասեմ, մեդալներ ավելի քիչ է։ IOI-ում դպրոցականները ամենամեծ օլիմպիադայում դուք գիտեք, որ մասնակիցները կեսը մեդալ է ստանում ու այդ կեսի ընդհանրապես կամ էլ մասնակիցների 1/12 ոսկե մեդալ է ստանում, այսինքն եթե մասնակցում են 320 հոգի, ապա մոտ 30 հատ ոսկի է լինում, դրա կրկնակի չափով արծաթե է լինում ու մնացածը մինչև կեսը, այսինքն մասնակիցների 1/4-ը բրոնզե մեդալներ են ստանում, այսինքն մեդալները շատ է, այնպես որ մեդալ նվաճելը ոնց որ թե բարդ գործ չի, բայց իրականում մրցակցությունը բավականին ուժեղ է։ Մեր Հայաստանի թիմին հազվադեպ է պատահել, մենք մի երկու դեպք ունենք երևի, 2-3, որ 4 մասնակիցներն էլ մեդալ են վերցրել, բայց եղել են նաև մենք ունեցել ենք նաև տարիներ, որ ոչ մեկը տարել ենք միջազգային, ոչ մեկը մեդալ չի բերել։ Ուսանողական օլիմպիադաներում կարող է մասնակցեն հիմա արդեն այդ թիվը գնալով մեծանում է մոտավորապես 130, մոտ 150 լավ թիմ, այնտեղ թիմային է, թիմը 3 հոգի ու կա ընդամենը 12 մեդալ, առաջի 12 տեղերը գրավածներն են մեդալ ստանում։ Մյուս առանձնահատկությունը այն է, որ դպրոցական օլիմպիադաներին լինում է միջազգայինին ընդամենը 3 խնդիր, բայց այդ խնդիրները ենթախնդիրներով են, այդ փոփոխությունը 15 տարի է, որ այդպես է գործում, առաջ ընդհանրապես անցած թեստերն էր գնահատվում, իսկ հիմա ենթախնդիրներով է ու կարելի է այտենց մասնակի միավորներ հավաքել։ Ուսանողական օլիմպիադաներում, որը թիմային է, լինում է կարող մինչև 14-15 հատ խնդիր լինի ու խնդիրը համարվում է լուծված, եթե բոլոր թեստերը անցնում, այսինքն դեռ ենթախնդիր բանը չկա, գաղափարը չկա, ուղղակի պետք է ամբողջ խնդիրը լուծել, որ ավելի խիստ բան է, էլի, խիստ պայման է։ Դրա համար այդ տարբերությունը կա, դրա համար ես գտնում եմ Code Force-ի ինքը ավելի շատ նման է ուսանողականին, ոչ թե դպրոցականին։ Ես գտնում եմ, որ դպրոցական օլիմպիադաներում հաջողություն գրանցելու համար ավելի լավ է հենց դպրոցական ստայլով խնդիրներ, այդպիսի ռեսուրսներ աշխատել, դրանց վրա աշխատել, դրա համար էլ ձեզ առաջարկում եմ այդ եսակոյի կայքը։ Մենք ունենք 2 րոպե միջև դասամիջոցը, հետո անելու ենք 10 րոպե դասամիջոց, հետո անելու ենք 30-40 րոպե։ Այս պայն ինձ հետաքրքիր է հարցեր, սա լեկցիա չի էլի, ով ինչ հարց ունի հետաքրքիր, ինչ մտքեր, ով ինչ կասի, հիմա ուզում եմ մի քիչ ձեզ տրամադրել ժամանակը։
Ոչ ոք բան չունի ասելու։ Իսկ հյուսակում որ խնդիրը լուծում ենք, որ մենք կեսն ենք լուծում, մեզ զրո է տալիս։ Ճանավարտ էր լսում, ես չհասկացա հարցը։ Դե որ ասում եք հյուսակում, որ միավոր է տալիս, որ ենթատեստ ենք գրում, որ գրում ես, ասենք, բրոնզ, ու եթե երեքն էլ չես լուծել, չես կարա սիլվեր անցնել։ Հա, այնտեղ այդպես է։ Այնտեղ ամեն խնդիրը, երեք խնդիրը հազար միավոր է, եթե իրան գտնում են, որ խնդիրները հավասար բարդություն ունեն, ուրեմն 333, մեկն էլ 334 այդ կարգի միավոր է, բայց իրանց մոտ ենթախնդիրներով չի, թեստերով է, թեկուզ իրանք խնդրի տակը հաճախ գրում են, որ ասենք առաջինից չորրորդ թեստերում սահմանափակումը այսքան է, 5-ից 10-րդ թեստերում է այսքան է սահմանափակումը, այդպես է, ու Silver անցնելու համար օրինակ 750 միավոր հաճախ հավաքելը հերիք է լինում։ Ոնց որ հաստով վաչեներ դու չես մասնակցել ոչ մի անգամ եսակորին։ Ես որ մասնակցել եմ, ես որ հազար չէի ստանում, չէի կարող մյուսին